Հայաստանի լողի պատանեկան առաջնությունը, որին մասնակցեցին Երևանի 10 նակումբ, ինչպես նաև Գյումրու և Վանաձորի հավաքականները չբացահայտեց նոր անուններ։ Մրցումներին ներկա լողի հայկական դաշտության նախագահ Իգոր Սաֆարյանը նշեց, որ խորհրդային տարիներին անհամեմատ բարձր արդյունքներ էին ցույց տալիս միջազգային մրցասպառեզներում Հայաստանի և մասնավորապես Լենինականի պատվիրակները։ Մի 20 տարի առաջ մեր Հայաստանի հավաքական թիմի մոտ 40%-ը Գյումրի քաղաքի ներկայացուցիչներ էին։ Մի քանի հոգի կատարեցին սպորտի վարպետի նորման։ Մասնակցում էին մեր հավաքական թիմի կազմում ուրեմն Սովետական Միության առաջնություններում։ Հետո պարզ դեպքերից հետո լողավազանը քանդվեց, հիմա նոր լողավազան ունի Գյումրին, կան օժտված երեխաներ, բայց այն պայմանները չունեն, որ հասնեն բարձր սպորտային արդյունքների։ Այս մրցումներում նորից իր բարձր կարգտապացուցեց Հայաստանի պատանիների թիվ 1 լողորդ մայրաքաղաքացի Վահան Մխիթարյանը։ Նա ոչ մի շանս չթողեց իր մրցակիցներին և բոլոր լողավոճերում հաղթեց բացահայտ առավելությամբ։ Փաստորեն մրցումներից առաջ ոսկե մեդալակրի ով լինելն արդեն պարզ էր։ Երկար ժամանակ արտասահմանում եմ պարապը, մի 4-5 ամիս, 2 տարի արդեն գնում եմ, արդեն լողը կոնկրետ դարել է գիտություն, էլի։ Ինչքան մեծ գիտնականներ են լողը վրա աշխատում, այդքան ավելի ուժեղ է արդյունքը։ Վահանը մարզվում և ուսումնամարզական հավաքներ է անցկացնում Ռուսաստանի այս տարիքային հավաքականի հետ, իսկ մեր քաղաքը նույնպես ունեցավ իր հերոսուհին։ Հասմիկ Հակոբյանին ընդամենը 1 վարկյան չբավականացրեց սպորտի վարպետի նորմալ լրացնելու համար։ Արդեն երկար ժամանակ է պարապում եմ, որ ազատ ոճի 50 մետր լողացևում կարողանամ լրացնել սպորտի վարպետի նորման։ Այս մրցմանը չկարողացա, խանգարում էր և լարվածությունը, և զգացի, որ քիչ էր պատրաստվածությունը, ավելի լավ է պետք աշխատել, որպեսզի այդ 1 վարկյանը, որն ավելի դժվար է կարողանում հաղթարել, քան այն մնացածը, անհրաժեշտ է շատ լավ պարապել, որ կարողանամ մյուս մրցմանը գոնե լրացնեմ։ Պատվոգրերը և տարբեր կարգերի դիպլոմները վիճարկեց շուրջ 100 լողորդ 17 մրցաձևում։ Երևանցիների առավելությունն ակնհայտ էր։ Այդուհանդերձ լողի հայկական դաշտության նախագահ Իգոր Սաֆարյանը մեծ սպասելիքներ չունի մեր պատվիրակներից Եվրոպայի և աշխարհի առաջնություններում։ Պատճառը ժամանակակից մարզական սարքավորումների բացակայությունն է, առանց որի անհնար է բարելավել լողորդների ֆիզիկա-տեխնիկական որակները։ Մի կարևոր ուրեմն փաստ էլ կա, որը մենք պետք է նշենք, մենք չունենք հատուկ ֆիզիկական պատրաստության համար դահլիճներ, չունենք ժամանակակից մարզասարքեր։ Մենք աշխատում ենք հին մեթոդների ձևի, իհարկե շատ բարձր արդյունքների չես կարա հասնես։ Հավելեք, որ մրցումները պատշաճ մակարդակով վարեց Հայաստանի լողի հավաքականի գլխավոր մարզիչ Միսակ Գաբրիելյանը, նա առաջնության գլխավոր մրցավարն էր։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։